Երևանի պետական համալսարանի 104-ամյակի ուսանողների եւ երիտասարդների օրվա կապակցությամբ համալսարանի Բաքում անցկացվեց Բանուգործ ԵՊՀ Expo 2023 միջոցառումը։ Մեր քայլերը ցույց տվեցին, որ այս տարվա դիմորդների առումով մենք ունեցանք բավականին աճ։ Իհարկե մենք միշտ բարերարված չենք այն ուրեմն առաջընթացով, որ ունենք եւ ձգտում ենք ավելիին։ Այս տարի մի շարք նոր ծրագրեր ենք հայտարարելու, մասնավորապես առաջին անգամ ԵՊՀ-ն հայտարարելու է կրթաթոշակներ միջազգային ուսանողների համար։ Մենք ներքին գրանտները բավականին շատացրեցինք, այս տարի ԵՊՀ-ականները հաղթեցին կառավարության կողմից անցկացվող տարաբնույթ մրցույթներում։ Միջոցառման հիմնական նպատակն է ներկայացնել կրթական եւ աշխատանքային հնարավորությունները, ապահովել արդյունավետ հաղորդակցություն գործատուների, շրջանավարտների եւ ուսանողների միջև, նաեւ համապարփակ թեմատիկ հնարկումների միջոցով վերհանել կրթական համակարգի եւ գործատուների հետ առկա գործակցության առանձնահատկությունները, խնդիրներն ու զարգացման հեռանկարները։ Այստեղ կարող եք ավելի շատ ինժեներական սարքավորումներ գտնել, ավելի շատ նորարարական լուծումներ, որ արվել են մեր ուսանողության կողմից, ռադիոֆիզիկայի ֆակուլտետի, ավելի ձախ մասում գտնվող, դու կարող ես տեսնել ֆիզիկայի գիտության մեջ ավելի խորացված մասնագիտական պրակտիկաների վերաբերող ինչ-որ սարքավորումներ կամ այլ լուծումներ, որ մենք ստացել ենք հենց ուսանողության կողմից եւ զբաղվում են մեր ուսանողությունը հենց դրանցով։ Բանուգործ ԵՊՀ Expo 2023-ն ընձեռում է բացառիկ հնարավորություն՝ մեկ հարկի տակ հավաքելով դիմորդներին, ուսանողներին, շրջանավարտներին, կրթական ծառայություններ մատուցող համալսարանական ստորաբաժանումներն ու գործատուներին։ Այստեղ ներկայացված են ուսանողների կողմից պատրաստված ամպուլաներ, պատիճներ, դեղանյութեր, եթերայուղեր, որոնք հենց մեր ուսանողներն են պատրաստում հենց մեր ինստիտուտում, քանի որ ինստիտուտը Կովկասի ամենահագեցած սարքավորումներ ունեցող ինստիտուտներից մեկն է համարվում, թերևս առաջինին կարծիքով, մեր ուսանողները հնարավորություն են ունենում պատրաստել այդ դեղերը, ցանկացած դեղաձև, հենց մեր ինստիտուտում, եւ այդպես սկսվում է իրենց այդ գործընթացը։ Եթերայուղերը նույնպես մեզ մոտ են պատրաստվում մեր ինստիտուտում, նաև ամպուլաներ են պատրաստում, ամպուլավորումը հենց մեր ինստիտուտում է իրականացվում հատուկ սարքավորման միջոցով։ Երևանի պետական համալսարանն Expo-ի միջոցով ներկայացնում է իր բոլոր կրթական ծրագրերը։ Ըստ մասնակիցների, սա բավականին հետաքրքիր փորձառություն էր որպես հանրային հաղորդակցության հարթակ։ Expo-ի մասնակից ուսանողների խոսքով սա լավ հնարավորություն է ծանոթանալու աշխատաշուկային, նոր կապեր հաստատելու հետագա գործակցության եւ աշխատանք գտնելու նպատակով։ Ներկայացված տարազներից վերաստեղծված եւ վերականգնված տարազը Սյունիք Արցախյան համալիրն է, որը կոնկրետ Շուշի տարազն է իրենից ներկայացնում, ամբողջական գլխահարդարանքով եւ համալիրով։ Այնտեղ ցուցադրված են նաեւ 172 տարեկան տրապիզոնի տարազ, որը ոսկեթել քուվակար ասեղնագործությամբ է արված եւ բացառիկ է նրանով, որ նախ վերադիր կութերով է եւ այդքան ժամանակ բնօրինակ տարբերակով մենք կարողացել են իրենց ձեռք բերել։ Միջոցառման հաջորդ փուլում արդեն Բանուգործ 2023 կրթության եւ կարիերայի հնարավորությունները Հայաստանում խորագրով կոնֆերանսի ժամանակ հնարկվեցին կրթության ոլորտում առկա մարտահրավերներն ու նոր ծրագրերը։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննե Անդրեասյանը կարևորելով Expo-ի դերը նշեց. «Պետք է բուհերի եւ գործատուների միջև կապ ստեղծել եւ պահել։ Առաջնայինը տեղեկատվության ապահովումն է եւ ուսանողների եւ գործատուների համար»։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն էլ ասաց, որ այսօր արդեն հայկական բուհերը հնարավորություն ունեն մրցելու միջազգային ճանաչված բուհերի հետ։ Expo-ի շրջանակում ուսանողները հնարավորություն ունեն հանդիպելու իրենց ապագա գործատուներին, դիմորդները ծանոթանալու մրցունակ կրթական ծրագրերին, իսկ գործատուները ներկայացնելու իրենց գործունեությունն ու ընձեռած աշխատանքային հնարավորությունները։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։